1922 թվականի սեպտեմբերին հաշվի առնելով ռազմաճակատում ստեղծված ծանր դրությունը, Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնը տրվում է ընդդիմությանը։ Բոլորի համար հասկանալի էր, որ բախտորոշ ժամանակահատվածում պետք է ուժերը միավորել։ Անդրկովկազի այն ազգը, որը շուտ կազմավորվի և ստեղծի կաննավոր բանակ, ունենա ռեալ ուժ, նա իսկապես հնարավորություն կունենա տնորինելու իր բախտը, կապահովի իր հզորությունը, իր իշխանությունը և կապահովի իր ժողովրդի համար խաղաղություն և հնարավորություն հետագա տնտեսական բարեկեցության։ Նորից նույնն է բանալին, Արցախի հարցի լուծում ուժ, որը պիտի լինի բանակի միջոցով, բանակն է այդ ուժը։ Այնինչ Ադրբեջանում տեղի էր ունենում ճիշտ հակառակը, բայց չնայած ներքին խմորումներին ադրբեջանցիները շարունակում էին ռազմաճակատի առանձին հատվածներում գրոհել, ինչպես նաև հրթիռակոտել ու հրետակոտել սահմանամերձ բնակավայրերը։ Սիրունանում եք, հա՞։ Լավ է։ Սեպտեմբերի 6-ին ադրբեջանական մի զորամաս Մարտունի ճարտար կարմիր շուկա ուղությամբ գրոհ է ձեռնարկում, մի քանի տասնյակ տանկերի ու զրահամեքենաների ուղեկցությամբ։ Կատաղի մարտից հետո հակառակորդը փախուստի է դիմում, մարտի դաշտում թողնելով առնվազն 60 սպանված, կորցնելով ռազմական տեխնիկայի մեծ մասը։ Նույն օրը նման գրոհ է լինում նաև Ֆիզուլիից, Հադրութի շրջանի Էդիլու տող գյուղերի ուղությամբ, այնտեղ ևս թշնամին հետ է շպրտվում։ Հետ որ գակ, այ ստեղ կմնամ, դուք կգակ բարձի մի սիվումի, հետ որ գակ, ճանապարը նայեք, պրովուլքով, հետով, ինչով ուզում եք, ասվալտով, ոտակ, ոտակ, կարան վերևից, գյուղերից գան, ինչն են, մինապատեն, հետով փախչեք։ Ողջ սեպտեմբերին անցնում է ռազմաճակատի տարբեր հատվածներում ընթացող կատաղի մարտերով և միջազգային ապարդյուն խորհրդակցություններով։ Բանակաշինությունը մտնում է նոր փուլ, մեծ թափ է ստանում ռազմական ենթակառուցվածքների կատարելագործումը, որի ընթացքին հետևում են բանակի ամենաբարձրաստիճան հրամանատարները։ Պարոն գեներալ, շատ ուրախ եմ։ Աստված դա մի օր Մուսալերում անտիպենք։ Անպայման։ Կիլիկիա։ Հոկտեմբերի 4-ին ադրբեջանցիները հյուսիսից գրոհ են ձեռնարկում Լաչինի Բերձորի ուղությամբ, ցանկանալով գրավել Բերձոր-Գորիս ավտոճանապարհը։ Երկօրյա կատաղի մարտերից հետո ծանր կորուստների գնով հաջողվում է կասեցնել և հետ չպրտել թշնամու գրոհը։ Ապոնի շիրմոլ երդված պիրար շաղի հայասան, այկադեր, ժամը մեր օր հասական։ Հոկտեմբերի սկզբին միջնորդական առաքելությունների շնորհիվ Բուն Հայաստանի սահմանամերձ բնակավայրերի ռմբակոծումն առժամանակ դադարեցվում է։ Գևոր Գեմինտերյան, Սուրանկյուն։